Ես խորհուրդ եմ տալիս երկու բան անել։ Նախ համբերությամբ զինվել եւ սպասել ընդդիմության 1-2 օրվա ընթացքում մոտեցումներին, երկրորդը նաեւ պահանջատեր լինել եւ ընդդիմությունից պահանջել քաղաքական լուծումներ։ Ես գիտեմ, որ այդ պարագայում ես էլ եմ անհարմար վիճակի մեջ հայտնվելու, որովհետեւ քաղաքական լուծումները հեշտ բան չեն։ Բայց դա է ճանապարհը։ Այսինքն ոչ թե հասարակությունը նստի ընդդիմության վրա մունատ գա, ընդդիմությունն էլ հասարակության պասիվության վրա մունատ գա։ Ես առաջարկում եմ, որ մի հատ միջավայր ձևավորենք, որտեղ հասարակությունը եւ ընդդիմությունը փոխադարձ իրար առաջ պատասխանատու են եւ փոխադարձ առաքելությամբ օժտված, այսինքն հասարակությունը իրավունք ունի ընդդիմությունից պահանջել քաղաքական լուծումներ, քաղաքական լուծումները առաջարկելուց հետո ընդդիմությունը իրավունք ունի ակնկալել հասարակության աջակցությունը։